veselje, kar je vtasne ku milijone drvac v pokeri ringu. V elitah tanaki, vopča adrenalina. Viva! Ընդհանուր հայաթը 124 քառակուսի է, բայց տունը այս մասը 62 քառակուսի է, ասենք օբշն։ Այն մեր մասնաճաշին է։ Հիմա այստեղ հիմա արդեն նկարվում է։ Հիմա ասենք ասեմ։ Այնտեղ արտակը ով որ գրել է, որ արտակ չեմ անիշան, գրել է որ իբրև ես այստեղ չեմ համապատասխան սեփականատեր չեմ եւ այլն, ասենք ինչ որ բաներ է գրել։ Սկսեմ ընդեից, որ ընդե ոման վարոս է գրել, ոման վարոս չի, նախ արտակին է սա վերաբերվում, սա պարոն վարոս է իր համար։ Ինչ վերաբերվում է իր այդ ասած, որ ես դե գրանցված չեմ, սեփականատեր չեմ եւ այլն եւ այլն։ Իմ կինս է սեփականատերը, իմ երկու երեխեքս դե հաշվառված, իմ երկու երեխեքս դե գրանցված, ես իրանց ծնդական հայրության ճանաչման թղթերն է, որ ես ճանաչեմ, տան տղամարդի ես եմ, բնականաբար այս հարցով ես պիտի զբաղվեմ, կապ չունի ես գրանցված եմ, թե չէ, իմ կինս է սեփականատերը։ Սրանք ժառանգության ընդունման փաստաթղթերն է, որ լրիվ օրինական կա, սրանք կարանք նկարենք, որ իրանց համար ավելի պարզ լինի։ Այս մի փաստաթուղթը իրանց բոլոր ասասների հակափաստարկներն է, որը որ մենք սրանք վերցրել ենք դատական գործերից, հարևանները, ովքեր որ դատի են տվել այս հարցով, սրանց հակափաստարկներ են արդեն։ Ուրեմն ստեղ նշվում, սա նշված է բանի քրեագետների ու չգիտեմ կառուցապաների փորձագիտական եզրակացությունները, նա որ ստեղ թե ինչքան խախտումներ կա այս շենքերը սարքելու։ Նախ իրանք նշում են, որ 30 մետր ինձնից հեռու են, շենքը ինձնից 30 մետր է հեռու, բայց եթե ոտնաչափ ոտնաբանով էլ հաշվեն, մաքսիմում 15 մետր հեռու, մաքսիմում 15 մետր է ինձնից հեռու շենքը, բայց շենքը դա դեռ չեն հաշվում, տանից ինչքան է հեռու, դարպասից են առաջնային հաշվում, իրանց դա իգիտությունն է եզրակացության մեջ, ու օրենքով, Հայաստանի Հանրապետության օրենքով, եթե 4 հարկից բարձր է, պետք է լինի առնվազն հեռավորությունը 24 մետր, որ հիմա մենք որ նկարենք էլ, կարանք պարզենանք, իրանք էլ մարդ կարան բերեն, որ տենան, որ իմ տնիցս դաժե 20 մետր հեռավորություն չկա այդ շենքը։ Այսինքն իրանք սարքում են 7 հարկանի շինություն։ Պլյուս դրան, ստեղ նշված է, որ եթե բարձրահարկ շենք է, ավտոմատ խախտվում է իմ հայաթիս լուսավորությունը, իմ տուն լուսավորություն չի ընկնում։ Երկրորդը, խախտվում է մարդու սեփականության մեջ իր ազատ տեղաշարժը, կոպիտ ասած, եթե վերևի ապրողը կարա հանգիստ նայի ես իմ հայաթիս մեջ ինչ եմ անում, բնական է, որ խախտվում է այդ ամեն ինչը։ Թող սրանք իրանք իգիտություն ընդունեն, որ նենց չի, որ իրանք այդ ինչ-որ բան են գրել, որ Եսայան վարոսը խաբում է կամ այդ գրանցված չի կամ ինչ-որ մի բան, այդ կապ չունի, ես գրանցած եմ, թե չէ, իմ կինս է սեփականատերը, ես եմ խոսում, ես եմ պայքարում դրա համար, կապ չունի, իմ կինս կգա կխոսա, թե ես կխոսամ, մենք ենք սեփականատերը։ Կամ ինչ է նշանակում, կարանք նկարենք ինչ է կատարվում ստեղ, այսինքն պատը իրանց է շինարությունը սկսվելուց հետո, այսինքն պատը սիմ առաջ է եկել, այնտեղից պատը ճեղքվել է, կուխտու մեջ պատը ճեղք է եկել, ստեղ ես չեմ սարքել այսքան ժամանակ, որովհետև ասելին պիտի քանդվի եւ այլն եւ այլն։ Հիմա ես համոզված չեմ, որ ես դեռ բերեմ փող դնեմ սարքեմ ես ամեն ինչը, վաղը ինչ չեն գալու, ասենք գիտես ինչ կա, քանդում ենք սա, կամ եթե քանդում եք ախպեր, հարց չկա, քանդեք մեր փոխադրությունը տվեք, ախպեր ջան դուք ձեր գործունեությունն արեք, չէ ախպեր կանգնացեք, այդ
Չինարությունը որ եղավ, ես վաղ ուզնամ ենթադրենք ամառ եղանակ շորտիկով նորմալ ուզնամ դուրս գամ դուրս իմ համար նստեմ կամ չգիտեմ ինչ, ես մի քիչ կաշկանված եմ զգալու որ վերևից ինչ որ մի հատ ջահել աղջիկ կարողա նայի կամ էլ ինչ որ մի հատ փորով բուզատի ինչ որ մեկը կարողա գա նստի նայի այս սաղ փաստերը կա այսինքն ինչա այնտեղ այնտեղ եզրակացության մեջ նշված է որ հետևից պատուհաններ կա այսինքն ինչա նշանակում վերևի հարևանը պետք է նստի նայի ես դա ինչ եմ անում կամ ստեղի իհաս դեբիլ հալով հենց սենց էլ ասում եմ իհաս դեբիլ հալով մարդկանց դեբիլի տեղ են դնում որ չգիտեմ 30 մետր հեռու է 30 մետր իրակ պատկերացնում են ինչա ստեղից միջը կրիշն է 30 մետր ուղիղ գծով եթե ներքևով նայենք 30 մետր թամամ տանապար չկա ստեղ Ուզում եմ ասել, ես այնքան մեծ հայատ ունեմ, որ 30 մետր միջանցքա գա այս միջև ասում այն տունս։ Կամ ընդեղ որ նշվելա հայատի մեջ միջև իրանց տունը մի հատ էլ տուն կա։ Հա, մի հատ էլ տուն կա, որը որ իր անմիջապես իր դարպասը, անմիջապես իմ դարպասից կողն է իր տունը։ Ինչ կապն իմ տունս մի քիչ հետ է անգնում նեղ արանքից գալիս է հենց իր տանկի կողն անգնում, թե չգիտեմ մի մետր կամ 2 մետր հետ եմ նա անգնում։ Ինչ կապում եթե քաղաքապետարանը կոնկրետ այս թույլտվությունը ով որ տվելա դες չի որ սա այս կազմակերպության մեղավորությունն է սա կոնկրետ քաղաքապետարանի մեղավորությունն է որը որ քաղաքապետարանը նախ հաշվի չի առել հետևի բնակիչների պահանջները հետևի բնակիչները ինչ են մտածում այս հարցի վերաբերյալ ինչ որ մեկին հարցրել են թույլտվություն տալիս է ինքը որ հետևը պատուհաններ բացեն կամ այս հեռավորության վրա դու շենք սարքես ոչ մեկ չի հարցրել իրանք իրանք չգիտեմ զուտ թե փող են վերցրել արել են թե ինչ որ ինչի լելավություն են արել թե ինչ են արել ամենայն դեպս այս հետևի բնակիչներին անտեսել են բարի ուղիղ իմաստով հիմա էսի ձեր բակի միջանցքն է չէ՞ այստեղ հա էսի միջանցքս է եթե ստերից ոնց հաշվենք ես մի քանի օր առաջ իրանք է 10-30 մետր է աբսուրդ ես մի քանի օր առաջ տեղում եմ առել որ դերեմ միացնեմ ընդը մաքսիմում 14 մետր է առել տրումբան այնտեղից առել եմ լուկի մեջից միջև միջև այստեղ կողի տուն որ լուկ ենք ջուր ենք միացրել 14 մետրից տրումբան եմ առել իրանք ասում են 30 մետր 30 մետր իրանք ստեղ որպես են տանում որ աբսուրդ բաներ են դա այս շենքի փաստաբանը ով որ արտահայտությունը արի կամ այնտեղ գրել է ինչ որ Վարոս Եսայանը փող ա վերցրել մեզնից։ Վարոս Եսայանը պարզ ասում է, ոչ մեկից թաքցնելու բան չունի։ Վարոս Եսայանին դուք դիմել եք, որ միջև շինարարության ավարտը ձեզ փոխհատուցում տրամադրենք ամսական 100 դոլար։ Հետո դրանից հետո հարցը կհասկանանք ոնց է լինում։ Այդ 100 դոլարը, երբ որ առաջին անգամ դուք մեզ հրավիրել եք, որ ստանանք այդ 100 դոլարը, որ մեզ տվել եք։ Դրանից հետո դուք մեզնից Փաստ, եթե դուք փոխհատուցում եք դա, ես ինչի համար եք փաստաթղթեր ուզում, ինչի համար եք տան սեփականություն ուզում եւ այլն եւ ես ինչ ինչքան համոզված եմ, որ դուք այդ 100 դոլարները տալուց հետո է, չգիտեմ 2 տարի, թե մի տարի հետո է շնորհությունը փորձեք չեք գալու, ասեք գիտես ինչ կա, այս ձեր փաստաթղթերը չի որ մեզ տվել եք, ստորագրել եք, մենք էլ ստունը առել ենք, ամսական 100 դոլար տվել ենք, առել ենք։ Ես էլ պրյամո իրանց ասել եմ, որ ուզում եք ես այդ 100 դոլարը ձեզ ամսական տամ, դուք այս շնորհությունը մի արեք։ Մի անգամ տվել են այդ թղթերը ուզել են ու դրանից հետո ասել եմ ախպեր մեզ այդ 100 դոլարը պետք չի Վարազդատ ջան։ Իրանք էլ դրանից հետո տենց խառնվել են իրար, դրանից հետո տենց չգիտեմ էմոցիան ասում, քեն են սկսել քշել էլի մեր անդեպ արդեն։ Որ իրանց ուզած պայմանով մենք չենք համաձայնվել։ Հիմա ասում եմ, այդ 100 դոլարը որ դու տվել ես Վարազդատ ջան, տվել ես զուտ ինձ այդ առաջի ամիսը անհանգստացնելու այդ տղրդոսների եւ այլն եւ այլնի համար։ Մնացած ամեն ինչը ես քեզնից հրաժարվել եմ։ Թե շինանյութս առաջարկել հրաժարվել եմ, թե փողս առաջարկել ամսական 100 դոլար, որը որ տավ կտրվածքով ամը 1200 դոլար, ամսական ես քեզ 100 դոլար կարամ տամ։ Այս շինարարությունը դադարացրու։ Ինձ պետք չի ձեր փողը։ Բեր ուզում եք աղբեր, եկեք քանդեք, նորմալ մեր փոխհատուցումը տվեք, որ մարդիկ կարողան գնան իրանց տները առնեն։ Կանան ապրեն, всё ախպեր, դուք գնեք, ուզում եք քանդեք, ուզում եք մի քանդեք, ուզում եք հաղարապարակ ցաքիք, ինչ ուզում եք կարաք ձեր խնդիրը։ Ուզում եք հենց այսպես պահեք։ Որպես սյուվենիր։ Կարաք ձեր համար պահեք, մեզ պետք չի։ Եթե չի ախպեր, շինարարության հարցով հաստատ նենց չի, որ սենց տվանք դատարան կամ դիմանք, անտեսվանք, չէ, տենց չի լինելու։
միջև վերջ գնալու եմ հաստատ զուտ նրա համար, որ մարդիկ սենց նագլիությունը չանան։